Հունգարական Միլա եւ Սոլիդարիտի քաղաքական շարժումների նախաձեռնությամբ նախորդին Բուդապեշտի կենտրոնական հրապարակում տեղի ունեցել բողոքի հանահավաք ադրբեջանցի մարդասպանի արտահանձնման կապակցությամբ։ Մասնակիցները ներողություն են խնդրել հայ ժողովրդից եւ դատապարտել սեփական կառավարությանը։ Հրապարակում հավաքվածները կրել են Հայաստանի պետական դրոշը, Գուրգեն Մարկայանի լուսանկարները, ամոթ եւ ապաշխարանք կանգնեցրեք Օրբանին, Եվրոպա եւ Հայաստան ներողություն են խնդրում մեր վարչապետի համար եւ այլ կարգախոսներ։ Ցուցապաստառներից մեկին ադրբեջաներեն լեզվով գրված էր. «Ես Վիկտոր Օրբանս փողի դիմաց ծախեցի իմ երկիրը»։ Ելույթ ունեցողներից քաղաքական գործիչ Ռենի Էնդրյուն հայտարարել է. «Այլևս ակնհայտ է, որ Հունգարիայի պատիվը վաճառված է»։ Հայցում ենք Հայաստանի Հանրապետության ներողամտությունը. Այժմ իշխանությունների հերթն է նույնը անելու։ Հայագետ Ջորջ Պալավանը Հունգարիայի կառավարությանը մեղադրել է բարոյական սկզբունքները մոռացության տալու մեջ։ Նրա ելույթի ընթացքում ներկաները վանկարկել են «Ներիր մեզ Հայաստան»։ Մասնակիցներից Լասլո Մուհարին վարչապետից պահանջել է ասել ողջ ճշմարտությունը Ադրբեջանի հետ գործարքի մեջ մտնելու մասին։ Նման սարսափելի մարդասպանի արտահանձնումը անհնարին կլիներ, եթե հետևում թաքնված չլիներ մութ պատմություն։ Չի կարելի արտահանձնել հանցագործին մի երկիր, ուր էթնիկ սպանությունը հերոսություն են համարում, հայտարարել է նա։ Ելույթ են ունեցել մեկ տասնյակի չափ այլ գործիչներ, դեմոկրատական կոալիցիա, LMP և այլ կուսակցություններից։ Մոտ մեկ ժամ տևած հավաքից հետո ներկաները մոմեր են վառել Գուրգեն Մարկարյանի նկարի շուրջ։ Մասնակիցների մի մասը հեռացել է, սակայն եղել են և այնպիսիք, որոնք կրակ են վառել և մնացել շարունակելու հավաքը։ Հանահավաքը և մարդասպան Սաֆարովի հետ կապված ողջ պատմությունը նախորդին հանդիսացել է հունգարական լրատվամիջոցների գլխավոր լուրը։ Սոցցանցերում շարունակում է աճել Հայաստանից ներողություն խնդրող հունգարացիների թիվը։ 5 օր առաջ բացված ներողություն Հայաստան խումբն արդեն 11,000 անդամ ունի։ Բացվել են նաև «Հունգարացիները սիրում են հայերին», «Կներեք հայեր» և այլ նման խմբեր։ Հունգարիայի արտգործնախարարությունն իր հերթին նշել է, որ Բաքվում Սաֆարովին ազատ արձակելու Ադրբեջանի որոշումը անընդունելի է Բուդապեշտի համար։ Այնուհանդերձ հունգարիայի իշխանությունները չեն ընդունել, որ իրենց գործողությունները ևս սխալ են և ապօրինի։ Նախորդին հունգարիայի իշխանությունների հայտարարությունը տեղադրվել էր Վաշինգտոնում հունգարական դեսպանատան կայքում։ Դեսպանատան աշխատակազմը հրաժարվում է այլ պարզաբանումներից և ամերիկահայ լրագրողների հետ շփումներից։ Առաջիկա օրերին նախ Լոս Անջելեսում, ապա Նյու Յորքում և Վաշինգտոնում ամերիկահայ համայնքը կանցկացնի բողոքի նոր միջոցառումներ։ Միաժամանակ կոնգրեսից ստացվել է ևս մեկ գրավոր հայտարարություն։ Ֆրենկ Փալոնի, Ադամ Շիֆի, Հովարդ Բերմանի, Բրեդ Շերմանի ելույթներից հետո հայտարարությամբ հանդես է եկել կոնգրեսմեն Էն Էշուն։ Սաֆարովի ազատ արձակման փաստը վտանգավոր կերպով խարխլում է օրենքի գերակայության հիմքերը։ Ադրբեջանի կառավարությունը պարտավոր է անմիջապես վերանայել իր որոշումը, նշված է ամերիկյան օրենսդիրի գրասենյակի տարածած հայտարարության տեքստում։ Հայկ Արամնահապետյան, առաջին լրատվական, Վաշինգտոն։